հայերը ձմեռային մարզաձևերում սովորաբար չեն առաջադիմում։ Դե դա բնական է, Հայաստանը տաք երկիր է, բայց բացառություններ լինում են, այն էլ ինչ բացառություններ։ Իսկ դուք գիտեիք, որ Ռուսաստանում հոկեյի երիտասարդական ազգային հավաքականում միաժամանակ 3 հայ է խաղում։ Ծանոթացեք նրանցից ամենահայտնիին։ Անդրեյ Ալթիբարմակյան, հոկեյիստ, հոկեյի կոնտինենտալ լիգայի Սոչի թիմի հարձակվող, Ռուսաստանի օլիմպիական հավաքականի անդամ։ Անդրեյ, որքան գիտեմ, արմատներդ Համշենից են։ Նո, դա։ Այո, երևի։ Նախնիներս Աբխազիայից են։ Դե բոլոր աբխազահայերն էլ Համշենցի են։ Երևի, ուրեմն մերոնք էլ են Համշենցի։ Երբ են նախնիները Արևմտյան Հայաստանից Աբխազիա տեղափոխվել։ Ճիշտը որ ասեմ, այդքան չեմ խորացել ընտանիքիս պատմության մեջ։ Գիտեմ, որ պապիս ծնողները արդեն Աբխազիայում են ծնվել, այսինքն 19-րդ դարում են այնտեղ հաստատվել։ Աբխազիայում տուն ունեին, հետո մերոնք տեղափոխվել են Լենինգրադ։ Ես գիտեմ, բայց հեռուստադիտողին արժի բացատրել, թե որտեղից ձեզ այդպիսի ազգանուն, Ալթիբարմակյան, ինչ է նշանակում արմատը։ Այսպիսի պատմություն է եղել։ Հայերի հերթական ապստամբության ժամանակ պապիս պապը թուրքերին գերի է ընկել։ Հայդուկների ջոկատին անդամակցելու համար թուրքերը կացնով կտրել են նրա աջ ձեռքի 4 մատները։ Հետո նա փախել է գերությունից։ Երբ ապուպապս պետք է անձնագիր կամ ինչ-որ ուրիշ փաստաթուղթ ստանար, նրան հարցրել են՝ ազգանունդ ինչ է։ Նա չի հասկացել թուրքերեն ու չի կարողացել հարցին պատասխանել։ Թուրք պաշտոնյան էլ ասել է՝ «Դե եթե ազգանուն չունես, կգրանցեմ քեզ որպես Ալթիբարմակ»։ Այդ բառը թուրքերեն նշանակում է 6 մատ ունեցող։ Այդպես էլ մեր ազգանունը դարձել է Ալթիբարմակյան։ Սպորտային ավանդույթներ ընտանիքում եղել են։ Ոչ, մերոնցից սպորտով զբաղվում էր միայն տատս, հորս մայրը, վազորդ էր, բայց պարզապես իրեն լավ վիճակում պահելու համար էր սպորտով զբաղվում։ Տատս մինչ այժմ է լավ սպորտային վիճակում է, թեև 80-նանց է, մեզ հետ է ապրում։ Ապրի տատիկը, իսկ դու երբ սկսեցիր սպորտով զբաղվել։ Մայրս երիտասարդ տարիներին վատառողջ էր, ասթմա ուներ, վախենում էր, որ ինձ ու եղբորս էլ հիվանդությունը անցած լիներ։ Ծնողներս որոշել էին մեզ ակտիվ սպորտի ուղարկել, որ առողջ մեծանանք։ Բժիշկն ասել էր, որ սառույցի օդը օգտակար է ու լավ կլինի, եթե ես ու եղբայրս շաբաթը 1-2 անգամ սառույցի վրա լինենք։ Այդպես սկսեցինք հոկեյ խաղալ, բայց մինչ այդ էլ տարբեր մարզաձևերով ենք զբաղվել։ Էլ լող, էլ մեծ թենիս, էլ սպորտային պար, հետո կամաց-կամաց հոկեյը դուրս մղեց ամեն ինչ։ Կենտրոնացա այն մարզաձևի վրա, որը ավելի էր դուր գալիս և որում ավելի էի առաջադիմում։ Երբ մարզիչները նկատեցին, որ ունես պոտենցիալ, որը արժի զարգացնել։ Ինձ թվում է բավական ուշ նկատեցին, երևի մի 3-4 տարի առաջ։ Շնորհակալություն մարզիչներիս ու ծնողներիս, որոնք կարողանում էին ինձ առավոտյան 6-ին արթնացնել ու մարզանքի ուղարկել։ Այսինքն հավատացել էին, որ քեզանից կարող է լավ հոկեյիստ ստացվել։ Ծնողներս դա անում էին ոչ թե այն պատճառով, որ կարծում էին, թե հոկեյը իմ մասնագիտությունն է դառնալու։ Կան չէ այդպիսի ծնողներ, որ մտածում են, այ որդիս կմեծանա, հայտնի հոկեյիստ կդառնա ու մեզ կպահի, երբ մենք թոշակառու լինենք։ Մեր դեպքում այդպես չէր։ Ինձ ու եղբորս ստանում էին հոկեյի, պարզապես, քանի որ մենք սիրում էինք այդ սպորտը։ Բայց խրախուսում էին։ Այո, խրախուսում էին բոլոր հնարավոր ձևերով։ Իհարկե, եթե չլիներ ծնողներիս աջակցությունը, ես ոչինչի չէի հասնի։ Անդրեյ Ալթիբարմակյանը սկսել էր սպորտային կարիերան երիտասարդական լիգայի արծաթե առյուծներ պետերբուրգյան թիմում, այնուհետ տեղափոխվել էր բարձրագույն լիգայի Սկանևա ակում։ Հանդես էր գալիս Ռուսաստանի երիտասարդական հավաքականի կազմում, մասնակցել է աշխարհի առաջնությանը, 2 տարի առաջ տեղափոխվել է կոնտինենտալ լիգայի Սոչի թիմ, ուր խաղում է հարձակման գծում, 2017-ից հրավիրվում է Ռուսաստանի օլիմպիական հավաքական։ Անդրեյով ակտիվ հետաքրքրվում են Հյուսիսային Ամերիկայի ազգային լիգայի գործակալները, նրա հետ արդեն պայմանագիր են կնքել, որը հնարավորություն է տալիս հանդես գալ Միացյալ Նահանգների ու Կանադայի բարձրագույն դասի ակումբներում։ Մեր հայրենակցի ցուցաբերած լավագույն արդյունքներից է 2018 թվականի Ռուսաստանի առաջնության բրոնզե մեդալը,
Իր թիմի կազմում նա նույն թվականին նվաճել է նաև Մայր Ցամաքի գավաթը։ Նաև Ալթի Բարմակյանի շնորհիվ նրա թիմը կարողացավ արժանանալ երիտասարդական լիգայի մարտահրավերների գավաթի, Կոնտինենտալ լիգայի աստղերի հանդիպման մասնակից է եղել։ Մեկնաբանները սպորտային տաղանդներից բացի հատուկ շեշտում են նաև Անդրեի հումորի զգացումը ու մարդկանց հետ շփվելու ունակությունը։ Я теперь ощущаю себя как шайба. Ալթի Բարմակյանը սիրում է թիմակիցների համար խորոված պատրաստել։ Համացանցում իր սեփական բլոգն է վարում։ Ասա խնդրում եմ, որտեղ է անցնում սիրողական ու պրոֆեսիոնալ հոկեյի միջև եզրը։ Դու այն երբ անցար։ Երևի երբ հոկեյի երիտասարդական լիգայից անցա պրոֆեսիոնալ լիգա։ Եթե քեզ վերցին բարձրագույն լիգա, ուրեմն արդեն կարող ես ասել, որ պրոֆեսիոնալ ես։ Դե իսկ հաջորդ քայլը արդեն կոնտինենտալ լիգան է, որում ես հիմա խաղում եմ։ Դա արդեն բոլորովին այլ մակարդակ է։ Հիմա արդեն հեշտությամբ կարողանում ես հոկեյ խաղալով ընտանիք պահել։ Այո, բայց պետք է ասեմ, որ ես որպես իսկական հոկեյիստ դեռ կազմավորման փուլում եմ։ Համեստություն ես անում, կարծում եմ։ Չէ, անկեղծ, ես հո գիտեմ իմ ուժերը, գիտակցում եմ, թե որքան արժեմ։ Գլխից բարձր ցատկել չեմ ցանկանում։ Ես դեռ ընդամենը 21 տարեկան եմ։ Առայժմ ճանապարհի սկզբում եմ։ Դեռ առաջին քայլերն եմ անում մեծ հոկեյում։ Եթե մի քանի կոպեկ վաստակել եմ ընտանիքիս համար, դա դեռ չի նշանակում, որ պետք է քիթս ցցեմ։ Անելիք դեռ շատ ունեմ։ Կամաց-կամաց կանեմ։ Երբ դու տեղափոխվեցիր Պետերբուրգյան թիմից Սոչիի թիմ, դա քեզ համար առաջ տանող քայլ էր։ Это был шаг вперёд. Я перешёл как бы из команды Петербурги թիմը, շատ ուժեղ թիմ է։ Կարող է թվալ, որ ես ուժեղ թիմից անցնելով փոքրինչ ավելի թույլ թիմ դեպի յետ քայլ կատարեցի, բայց դա այդպես չէ։ Ես աճելու հնարավորություն ստացա, քանի որ Սոչիում առաջին դիրքերում հայտնվեցի։ Կարիերաս կարող էր փակուղի մտնել, եթե մնայի Պիտերում ու շապատներով փոխարինողների նստարանին նստած մնայի։ Իսկ հիմա հիմնական կազմի խաղացող եմ, ու նաև ինձնից է կախված թիմի ճակատագիրը։ Պարզաբանի, ինչպես է հոկեյում, նույն կերպ ինչպես ֆուտբոլում, Պիտերի թիմը քեզ վաճառեց Սոչիի թիմին։ Դե, այո, դրա նման մի բան։ Հոկեյում ամեն ինչ փոքրինչ այլ կերպ է արվում, բայց իմաստը նույնն է, կոպիտ ասած ինձ իսկապես վաճառեցին։ Կոմերցիոն գաղտնիք է, թե որքանով են քեզ վաճառել։ Ինձ համար փող չեն ստացել։ Գինն են պայմանավորվել, բայց փողի փոխարեն իրենց ուրիշ խաղացող են տվել, փոխանակել են։ Մի ակումբին հարցակվող է պետք, մյուսին պաշտպան։ Այո, հենց այդպես էլ եղավ։ Գնի տարբերությունն էլ հաշվարկել ու փոխատուցել են։ Դու հարցակվող ես։ Այո։ Ինչ որակներ պետք է ունենա հարցակվողը, որոնք չի ունենում պաշտպանը։ Իրականում գրեթե բոլոր պաշտպաններն էլ կարող են խաղալ հարցակման գծում, բայց հարցակվողներից քչերը կարող են պաշտպան լինել։ Հոկեյում վերջերս շատ բան է փոխվում։ Բոլորս ձգտում ենք ունիվերսալ լինել։ Դա անթանուր տենդենց է համաշխարհային հոկեյում։ Այո, բայց իհարկե կան որակներ, որոնք բնորոշ են միայն հարցակվողներին։ Մենք հարցակվողներս ավելի արագ ենք կարողանում կտրուկ փոփոխություններ կատարել։ Կարողանում ենք աչից կտրուկ ձախ նետվել պաշտպանին մոլորեցնելու համար։ Ընդունված է կարծել, որ հոկեյի խաղում են իսկական տղամարդիկ, որոնց համար պարտադիրը ուժեղ լինելն է, դե իսկ ինտելեկտը բոլորովին էլ պարտադիր չէ։ Ոչ, դա կարծրատիպ է։ Մանավանդ ժամանակակից փոփոխվող հոկեյում ինտելեկտը առաջին տեղում է։ Հոկեյիստը պարտադիր պետք է ունակ լինի վերլուծելու սառույցի վրա ստեղծված իրավիճակը, ու դա պետք է անի շատ արագ, իսկ դրա համար խելք է պետք։ Հոկեյիստը պետք է նաև խելոք ու խորամանկ լինի, որ կարողանա խաբել հակառակորդին։ Իհարկե ուժն էլ է կարևոր, բայց առանց խելքի ուժը օգուտ չի տա։ Հիմա առաջվա հոկեյը չէ, երբ հաղթողը նա էր, ով հակառակորդին կարողանում էր սառույցին լղոզել։ Դե ենթադրենք լղոզեցիր, հետո ինչ։ Նպատակը թո դա չէ, նպատակը դարպասը գրավելն է, իսկ եթե հակառակորդը քեզնից խելոք է, երբեք նրա դարպասը չես գրավի։ Հիմա էլ սառույցով չեն լղոզում։ Լղոզում են իհարկե, դե դա էլ է պետք, բայց խաղը ավելի ինտելեկտուալ է դառնում։ Դա էլ է միջազգային տենդենց։
Այո, ձեր հարցերից ենթադրում եմ, որ շատ վաղուց հոկեյի արենայում չեք եղել։ Արժե է մի օր մարզադաշտում հետևել խաղին։ Հիմա կռիվները սառույցի վրա արդեն այնքան հաճախակի չեն, ինչպես 20 տարի առաջ էր։ Հիմա ըստիս խաղը ավելի գեղեցիկ է։ Երկու տարի առաջ Ռուսաստանի երիտասարդական հավաքականում միաժամանակ 3 հայեր խաղում։ Բացառիկ երևույթ է։ Սառույցը ուր, հայերը ուր։ Հոկեյը կարծես մեր խաղը չէ, բայց արի ուտես, որ այստեղ էլ ասելիք ունենք։ Իսկապես անբնական է թվում շատերին։ Դե աշխարհը փոխվում է, նախասիրություններն էլ են փոխվում։ Եթե առաջ հայերը ամշամարտ էին սիրում, ապա հիմա դրսևորում են իրենց նաև հայերի համար ոչ ավանդական մրցաձևերում։ Ուրախ եմ, որ մեր հոյակապ հայկական երյակը ոգևորում է ուրիշ հայ երիտասարդների ու նրանք էլ են ցանկանում հոկեյ խաղալ։ Հայկական երյակը երիտասարդական հավաքականում իրեն փայլուն է դրսևորել։ Ալթի Բարմակյանի հետ ընտրանու կազմում միաժամանակ խաղում էին Ալեքսեյ Փոլոդյանն ու Արտյոմ Մանուկյանը։ Հետաքրքիր է, որ երեքն էլ հարցակվող են։ Փոլոդյանը այժմ հանդես է գալիս Պետերբուրգի Արծաթե Առյուծներ ակումբի կազմում։ Հենց այդ թիմում է ժամանակին սկսել Անդրեյ Ալթի Բարմակյանը։ Ալեքսեյը 21 տարեկան է։ 2017 թվականին կայացավ նրա դեբյուտը հոկեյի բարձրագույն լիգայում։ Արդեն 3 տարի է, ինչ նրան հրավիրում են երիտասարդական հավաքականում խաղալու։ Արտյոմ Մանուկյանը խաղացել է Օմսկի Ավանգարդում։ Հիմա հանդես է գալիս Օմսկի Բազենները ակումբի կազմում։ 2018-ին ճանաչվել էր երիտասարդական լիգայի ամենաարդյունավետ ռմբարկու։ Մասնագետների գնահատմամբ, չնայած ցածր հասակի, Արտյոմը աչքի է ընկնում հրաշալի տեխնիկայով, ոչ ավանդական սպորտային մտածելակերպով ու արագաշարժությամբ։ Իդեպ Արտյոմի ավակ եղբայրը Տիգրանը նույնպես հոկեյիստ է։ Հիմա նա Վլադիվաստոկի Ադմիրալ ակումբի անդամ է։ Մինչ այդ Թայֆուն ու Ավանգարդ թիմերի պաշտպանն է եղել։ Կան հայեր նաև այլ թիմերում։ Սամվել Մնացյանը փայլուն էր իրեն դրսևորում Սիբիր ակումբի կազմում։ Ցավոք, այս տարվա հոկտեմբերին նա անսպասելիորեն մահացավ քաղցկեղից։ Սամվելի 25-ամյա եղբայրը Դավիթը Ռիզայն թիմի պաշտպանն է։ Դավիթ Ղազարյանը դրսևորում է իր տաղանդը Բազեներ ակումբում։ Ռուսաստանցի մեր երիտասարդ հայրենակիցներին հաջողվում է ապացուցել, որ հոկեյը կարելի է նաև հայկական մարզաձև համարել։ Շանթ Digital TV, ներբերնիր և դիտիր ամեն օր։ Նորույթ շուկայում, դինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Ինչպես քեզ ընդունեցին Սոչիում։ Սոչի մի ապրիլի очень радостно։ Շատ լավ ընդունեցին։ Բոլորը ուրախ էին իմ գալու։ Դե երկրպագուներից ժամանակ պահանջվեց ինձ սովորելու համար։ Հետո երբ նկատեցին, որ իսկական հայի պես բաց սիրտ ունեմ, սկսեցին ինձ սիրել։ Ինձ շատ հաճելի է, երբ փողոցում մարդիկ մոտենում են ու ասում՝ «Ապրես, լավ է, որ մեզ մոտ եկար»։ Ինձ և թիմը լավ ընդունեց, և քաղաքը։ Դե եթե հաշվի առնենք, որ Սոչիի բնակչության առնվազն 1/3-ը հայեր են, պարզ է, որ քո գալը հատուկ ոգևորություն պետք է առաջացնի։ Այո, այդ ոգևորությունը նկատվում է։ Սոչիի հայերը սկսել են շատ ավելի ակտիվ հետաքրքրվել հոկեյով։ Նրանք գալիս են մեր թիմին երկրպագելու։ Երբեմն հայկական դրոշներով են գալիս։ Այս տարի արենաներում երկրպագուների քանակի ռեկորդ է սահմանվել։ Երբեք մեր թիմի խաղերին այդքան տոմս չէր վաճառվել։ Կարող եմ ենթադրել, որ դա նաև հայկական գործոնի արդյունք է։ Իսկ հայերը գալիս են, քանի որ կոնկրետ խաղացողի են երկրպագում։ Ինչպիսի հարաբերություններ ունես Սոչիի հայերի հետ։ Լավ, հրաշալի։ Ես միշտ հատուկ հաճույքով եմ շփվում հայ երկրպագուներից հետ։ Զրուցում եմ, լուսանկարվում եմ։ Ինձ միշտ հետաքրքիր է մարդկանց կարծիքն իմ խաղի մասին։ Անդրեյ, հայերեն մի քիչ հասկանում ես։ Տատս է սովորեցրել։ Էլ ինչ գիտեմ հայերեն։
Սոչիի հայերն էլ ինձ սովորեցրել են։ Բարև ախպեր ջան, ո՞նց ես դա։ Լավ եմ, լավ եմ ախպեր։ Ուտ, տակ սովորել եմ։ Դե հայերեն հայհոյել եմ, իհարկե գիտեմ։ Այ այդ մեկը այստեղ ասել պարտադիր չէ։ Ինչպես ես պատկերացնում ապագատ։ Դե դու դեռ շատ երիտասարդ ես ու խաղալու շատ ժամանակ ունես։ Իսկ հետո ինչ ես անելու։ Մտածել ես այդ մասին։ Կարծում եմ կհեռանամ սառույցից միայն, երբ առողջությունս կամ տարիքս կստիպեն դա անել։ Կամ էլ գուցե իմ տեղը սառույց կգան ինձնից ավելի խելացի խաղացողներ ու ինձ դուրս կմղեն։ Դա էլ չի բացառվում։ Իսկ ճիշտ է, որ քեզանով լրջորեն հետաքրքրվում են ամերիկացի գործակալները։ Ավելին ասեմ, Չիկագոյի թիմը ինձ արդեն դրաֆտ է արել։ Դա ինչ է։ Հյուսիս ամերիկյան ազգային լիգան տարին մեկ անգամ ընտրություն է կատարում, որոշելով այն հոկեյիստներին, որոնք իրավունք ունեն խաղալու այդ լիգայի ակումբներում։ Ինձ ընտրել են մոտ 300 հավակնորդներից։ Ես հիմա պատկանում եմ հոկեյի ազգային լիգայի Չիկագո թիմին։ Ինչպես թե, չէ՞ որ դու Սոչիի թիմի խաղացող ես։ Առայժմ, բայց եթե որոշեմ խաղալ Հյուսիսային Ամերիկայի հոկեյի ազգային լիգայում, լինելու եմ Չիկագոյի խաղացողը։ Այդ իրավունքը թիմը ամրագրել է։ Ես հիմա իրենցն եմ։ Մտադիր ես խաղալ Հյուսիս Ամերիկյան ազգային լիգայում։ Այո, իհարկե։ Բա ի՞նչն է խանգարում, դեռ պարտավորություններ ունես այստեղ։ Իհարկե։ Դեռ որքան ժամանակ ես պարտավորություններով կապված լինելու։ Մինչ պայմանագրիս ավարտը դեռ 1 տարի կա։ Այսինքն արդեն 1 տարի հետո կարող ես ամերիկյան կամ կանադական ակումբի հետ պայմանագիր կնքել։ Այո, ունեմ այդպիսի մտադրություն, բայց առաջ ընկնել չեմ ցանկանում։ Երբ գործը դրան հասնի, կոնկրետ կխոսենք։ Գուցե Ռուսաստանում դեռ ևս 1 տարով պայմանագիրս երկարացնեմ ու հետո միայն Ամերիկա գնամ։ Նայած թե ինչ կառաջարկեն, տեսնենք։ Կրտսեր եղբայրդ նույնպես հոկեյ է խաղում։ Այո, բայց Իլյան դեռ երիտասարդական լիգայում է խաղում։ Նա Պետերբուրգի թիմում է հիմա։ Բայց մտադիր եմ նրան էլ Սոչի բերել։ Շատ եմ ուզում, որ միասին լինենք։ Եթե մոտիկ լինեմ, կկարողանամ օգնել պրոֆեսիոնալ մակարդակ դուրս գալու գործում։ Կհետևեմ, որ ճանապարհը փակող չլինի։ Կարծում եմ Սոչին կդիմանա երկու Ալթիբարմաքյանի։ Անդրեյ, քեզ քո ազգանվան հայկական վերջավորությունը երբևէ խնդիր ստեղծել է։ Ճիշտը որ ասեմ, երբեք ոչ մի խնդիր այդ կապակցությամբ չեմ ունեցել։ Ամեն ինչ նորմալ է։ Մի բարդություն կա միայն, մարդիկ դժվարանում են ազգանունս ճիշտ արտասանել։ Այ դա խնդիր է։ Բայց լավն էլ այն է, որ հիշվող ազգանուն է։ Դե եթե Պետրով լինեիր, ոչ ոք քեզ չէր էլ հիշի։ Այդ իմաստով իսկապես առավելություն ունեմ։ Կարծում եմ, որ ռուսական հոկեյում Ալթիբարմաքյանները իսկապես ավելի քիչ են, քան Պետրովները։ Ես երկուսին գիտեմ։ Անդրեյ, հետաքրքրվում ես հայկական հոկեյով, հետևում ես հայկական հավաքականի խաղերին։ Այո, ինձ հետաքրքրել է։ Փորձել եմ հասկանալ, թե ինչ վիճակում է հոկեյը Հայաստանում։ Կար հոկեյի մի թիմ, կոչվում էր Արարատ։ Ես նրանց նկատել էի առաջնություններից մեկի ժամանակ։ Ծանոթացա տղաների հետ, զրուցեցինք, ցավոք առաջընթաց այդ թիմը չունեցավ։ Հիմա արդեն նրանց մասին ոչինչ չի էլ լսվում, երևի հովանավոր չգտան, ափսոս։ Իսկ քեզ երբեք առաջարկ չեն արել Հայաստանի ազգային հավաքականի կազմում հանդես գալու։ Ոչ, այդպիսի առաջարկ չեմ ստացել։ Երբ Հայաստանի հավաքականը կարողանում է կազմավորվել, խաղում է երրորդ դիվիզիոնում։ Տարօրինակ կլինի, եթե ես կոնտինենտալ լիգայում խաղալով երրորդ դիվիզիոնում հանդես գալու առաջարկ ստանամ։ Բայց եթե ԱՊՀ տարբեր երկրներում խաղացող ազգությամբ հայ հոկեյիստներին հաջողվի ներգրավել, կարծում եմ Հայաստանի հավաքականը հեշտությամբ կկարողանա երկրորդ դիվիզիոն անցնել։ Իսկ արևմուտքում խաղացող հայերի մասին լսել ես։ Լսել եմ, որ արևմուտքում կան ուժեղ հայ հոկեյիստներ, բայց անձամբ ոչ մեկին չեմ ճանաչում։ Հյուսիսային Ամերիկայի հոկեյի ազգային լիգայում հաջողությունների են հասել մեր հայրենակիցներից շատերը։ Նրանցից առաջինն էր Էդի Ժերեմյան, ում իսկական ազգանունը Ջերեմյան էր։ 1927 թվականին նա պայմանագիր էր կնքել Boston Bruins ակումբի հետ ու ընդամենը 1 տարի անց թիմով նվաճել էր Stanley գավաթը։ Լեգենդար հայ հոկեյիստը փայլուն էր իրեն դրսևորել Cleveland Falcons, New Haven Eagles, Philadelphia Airways, Boston Olympicos թիմերում։ Նույնչափ հաջող էր նրա մարշչի կարիերան։ Մինչև կյանքի վերջը Ջերեմյան ԱՄՆ ազգային հավաքականի սելեկցիոներն է եղել։
Միսա Հայվազովը հոկեյի լեգենդ էր 80-ական թվականներին։ Հանդես էր գալիս Edmonton Oilers, Detroit Red Wings, Los Angeles Kings, New York Islanders ակումբներում։ Ժամանակակից հոկեյի ամենավառ հայ աստղը իհարկե Զակ Բոգոսյանն է։ Նրա իսկական անունը Զաքար է։ 18 տարեկանում կայացավ նրա դեբյուտը Atlanta Thrashers-ում։ Խաղացել է նաև Chicago Wolves-ում ու Winnipeg Jets-ում։ 2015-ին պայմանագիր է կնքել Buffalo Sabres-ի հետ։ Հրավիրվել է ԱՄՆ ազգային հավաքական։ 2016-ին ներկայացրել է իր երկիրը աշխարհի առաջնությունում։ Զաքի ավակ եղբայրը Արոն Բողոցյանը նույնպես ազգային լիգայում է խաղում։ Նա հանդես է եկել Springfield Falcon-ում, 2014-ից մարզչական աշխատանքով է զբաղվում։ Կանադայում է խաղացել Փարիզահայ Անտոնեն Մանավյանը։ Հյուսիսամերիկյան ազգային լիգայից հեռանալուց հետո շարունակել է կարիերան եվրոպական ակումբներում։ Բազմիցս հրավիրվել է Ֆրանսիայի ազգային հավաքական։ Հայեր կան նաև կանանց հոկեյում։ Վիկի Մովսեսյանը ժամանակին Ամերիկայի լավագույն պաշտպաններից է եղել։ Նագանոյի օլիմպիական խաղերում ԱՄՆ ազգային հավաքականի կազմում ոսկե մեդալ է նվաճել։ Մեր հայրենակցուհին 2 անգամ արծաթե մեդալների է արժանացել աշխարհի առաջնություններում։ Քո ամենահիշված խաղը ո՞րն է եղել։ Դժվար է մեկը առանձնացնել, գուցե Լոկոմոտիվի հետ պլեյոֆում մեր վերջին խաղը։ Մենք այդ օրը օվերթայմում հաղթեցինք իմ շնորհիվ։ Ես 2 անգամ նվաճեցի դարպասը և մենք հաղթեցինք 3-2 հաշվով։ Անդրեյ, Հայաստանում եղել ես։ Ոչ, ամաչում եմ ասել, դեռ չեմ եղել։ Ամռանը պատրաստվում էի գնալ, բայց անսպասելի գործեր հայտնվեցին ու չկարողացա։ Բայց իմ երազանքն է Հայաստան գնալը։ Շատ-շատ եմ ուզում։ Իսկ երբ ես մի բան շատ եմ ուզում, անպայման կարողանում եմ անել։ Իմացիր, որ Հայաստանում քո մասին գիտեն, քեզ սիրում են, քեզանով հպարտանում են։ Մնում եք գազ Հայաստան ու ինքդ դրանում համոզվես։ Քեզ հենց դա էլ մաղթում է։ Удачи тебе новых успехов. Անդրեյ, Հայաստանից առանց կոնյակի չէի կարող գալ, բայց նվերը սովորական չէ։ Սա 15 տարվա արցախյան կոնյակ է, որը Մադատը ընկերությունը արտադրել է ընդամենը 100 օրինակով հատուկ մեր հաղորդաշարի հերոսների համար։ Այն այդպես էլ կոչվում է աշխարհի հայերը։ Քո շիշը 100-ից 4-րդն է։ Հաջորդ հաղթանակը նշիր այս կոնյակով։ Շնորհակալ եմ, հորս ու պապիս հետ կխմենք։